Եթե հիմնավորենք, եւ կկարողանաք կկիրառեք ձեր բերած գիտելիքները արդեն մեր սովորած դասանյութերում։ Մինչ նոր նյութին անցնելը դադարենք մտքի մարզենք։ Ի՞նչ է բնական թվի բաժանարարը։ Ի՞նչ է բնական թվի բաժանարարը։ Զարա։ Այն թվերը, որոնք առանց մնացորդի բաժանվում են տվյալ թվին, կոչվում են տվյալ թվի բաժանարարներ։ Շատ լավ։ Հիմա հաջորդ հարցը՝ ի՞նչ է բնական թվի բազմապատիկը։ Լիզա։ Ցանկացած թիվ, որը բաժանվում է տրված թվին առանց մնացորդի, կոչվում է բազմապատիկ։ Բարի։ Հիմա ինչպես կարելի է ստանալ բնական թվի ցանկացած բազմապատիկ։ Ինչպես կարող ենք ստանալ, Աշոտ։ Տրված թիվը բազմապատկում ենք ցանկացած բնական թիվով։ Ապրես, շատ լավ, երեխաներ։ Ինչպես թվի գրառումով որոշել, թե այն արդյոք բաժանվում է 10-ի, թե ոչ։ Ինչպես որոշել։ Ասա։ Եթե թվի վերջին թվանշանը 0 է, ուրեմն այդ թիվը բաժանվում է 10-ի։ Շատ լավ, օրինակ։ Օրինակ, 4000-ը բաժանվում է 10-ի, որովհետև Օրինակ 4000։ Օրինակ 4000։ Ապրես, շատ լավ։ Հաջորդը, ինչպես թվի գրառումով որոշել, թե այն արդյոք բաժանվում է 5-ի։ Տիգրան։ Եթե թիվը վերջանում է 0-ով կամ 5-ով, ապա այն բաժանվում է 5-ի։ Օրինակ, օրինակ, ասա։ 100-ը։ Ուրիշ օրինակ էլ կարող ես ասել։ 1000-ը։ Լավ, լավ, անցանք հաջորդին։ Հիմա երեխաներ, հաջորդ հարցը։ Ինչպես թվի գրառումով որոշել, թե այն արդյոք բաժանվում է 2-ի։ Մարիա։ Եթե թիվը վերջանում է 0-ով, 2-ով, 4-ով, 6-ով, 8-ով, ուրեմն այդ թիվը բաժանվում է 2-ի։ Ապրես, օրինակներ։ Օրինակներ բերեք, Գայանե։ Օրինակ 24-ը։ Ապրես, օրինակ, Արտուրի։ 68։ Ես օրինակ, այո, 1000։ 1000, օրինակ, 52։ Օրինակ, 42։ Ապրեք, անցանք առաջ, լավ երեխաներ։ Հիմա, ինչպիսի թիվն է կոչվում զույգ թիվ, ինչպիսի թիվը կենտ թիվ։ Վահե, ես։ Այն թիվը, որը առանց մնացորդի բաժանվում է 2-ի, կոչվում է զույգ թիվ։ Ահա, իսկ կենտ թիվը։ Այն թիվը, որը բաժանվում է 2-ի։ Որը բաժանվում է 2-ի մնացորդով, կոչվում է կենտ թիվ։ Շատ լավ։ Կենտ թվի օրինակ։ Ասա օրինակ։ 3։ Զույգ թիվ օրինակ։ Ես։ 4։ 4, շատ լավ, բարի, անցանք առաջ երեխաներ։ Ո՞րն է 3-ի բաժանելիության հայտանիշը։ 3-ի բաժանել, Ագնեսա։ Եթե թվի զանշանների գումարը բաժանվում է 3-ի, ապա այդ թիվը բաժանվում է 3-ի։ Օրինակ, ով կարող է ասել օրինակ։ Օրինակ, Գայանե։ 111։ 110, այո, մի հատ էլ դու ասա օրինակ։ 6000։ 6000, կեցես։ Անցանք առաջ։ Ինչպիսի թվերն են բաժանվում 9-ի։ Տիգրան։ Եթե թվերի գումարը բաժանվում է 9-ի, ապա այն բաժանվում է 9-ի։ Շատ լավ։ Շատ լավ։ Հիմա, ինչպես է ձևակերպվում 4-ի բաժանելիության հայտանիշը։ Հայտանիշը, ով չի խոսել, Ժաննա։ Ասա, Ժաննա։ Վերջանում է 4-ին պատիկ թվերով, ապա այն բաժանվում է 4-ի առանց։ Այդտեղ մի քիչ թերիվ ասացի, եթե թվի գրառման վերջին երկու նիշը 4-ի, 4-ի պատիկ է, իսկ կամ 0, կամ վերջանում է կամ 0-ով։ Բաժանվում է 4-ի։ Օրինակ, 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 ասա։ Այո, օրինակ, ով չխոսել, Ալիսա։ Լավ, բարի երեխաներ, շատ լավ։ Հիմա ձեր ասած կանոնները մենք կկիրառենք։ Արդյոք դուք այդպես յուրացրել եք, թե ոչ։ Հիմա վերցնում ենք մի քանի հատ բնական թիվ, 6-ը, 11-ը, 13, այս թվերը տեսնում ենք։ Պետք է գտնենք տրված թվերի բաժանարարները։ Հիմա օրինակ 6-ի բաժանարարները որոնք կլինեն։ Ով չի խոսել, ով չի խոսել, Զարա։ 1-ը, 2-ը, 3-ը և 6-ը։ Շատ լավ, բաժանարարները վերջավոր են, թե անվերջ։ Վերջավոր։ Իսկ բազմապատիկները, ապրես, հիմա ստուգեք, արդյոք դու ճիշտ ասացիր։ 1-ը, 2-ը, 3-ը, 6-ը։ Շատ լավ։ 11-ի բաժանարարները, 11-ինը, Մաքս։ 1-ը և 11-ը։ բարի։ Ճիշտ է։ Եվ հիմա հաջորդը 13-ինը։ Շատ լավ, հաջորդը 16-ին ով կարող է ասել, ով չի ասել, Լիզա։ Մեկը, երկուսը, երեքը, չորսը, ահա, ապրես։ Ու հինգը։ Հիմա մեկը, երկուսը, չորսը, ութը, 16-ը, 23-ին ով է ասում, ով չի խոսել, Մարիա։ Մեկը, երկուսը, 23-ը։ Շատ լավ, 12-ինը, Արման։ Մեկը, երկուսը, վեցը և 12-ը։ Լավ, ասա։ Մեկը և բան, 12-ն է։ Այո, 12-ը։ Մեկը, երկուսը, երեքը, չորսը, վեցը, 12-ը։ Շատ լավ, յոթինը, Մարի։ Մեկը և յոթը։ Բարի, 25-ինը, Արտուր։ Մեկը, մեկը, հինգը ու 25-ը։ Մեկը, հինգը, 25-ը։ Շատ լավ, երեխաներ։ Հիմա դուք կարողացաք ոչ միայն այդ կանոնները ասել, այլ նաև օրինակների վրա դա ապացուցել։ Հիմա ես ուզում եմ նայել այս բաժանարարներին։ Ինչ ենք տեսնում, ինչ տարբերություն ենք նկատում։ Ինչ ենք տեսնում, ինչ տեսնում ենք, ձեռքով ենք խոսում։ Ասա, Մաքսիմ։ Բոլոր տեղերում մեկը կա։ Բոլոր տեղերում մեկը կա, էլ ինչ ենք տեսնում, Ժաննա։ Եթե թիվը կետ է, ապա նա միայն բաժանվում է մեկի և հենց Նայում ենք բաժանարարներին, էլ ինչ ուրիշ հարց, ինչով են տարբերվում այս թվերը, Գայանեն։ Արտուր, ինչով են տարբերվում, ինչ տեսնում եք տարբերություն, ասեք երեխաներին։ Հիմա օրինակ նայում ենք, քանի բաժանարար կա։ Այստեղ քանիսը կա։ Այստեղ, այստեղ։ Հիմա ըստ բաժանարարների մենք տարբերվում ենք։ Տեսեք այդ տարբերությունը։ Հիմա այս թվին ասում չենք նայում, չէ՞, մենք բաժանարարների։ Այս բաժանարարների մեջ ինչ տարբերություն եք տեսնում։ Ասա, Նանե։ Կարմիրով նշված թվերը։ Քանի բաժանարար ունեն։ Կարմիրով նշվածները քանի բաժանարար ես տեսնում։ Քանի, մեկ եք տեսնում։ Երկու, այստեղ քանիսն եք տեսնում։ Այստեղ քանիսն եք։ Այստեղ երկուսից շատ, տեսնում եք, երկուսից շատ, երկուսից շատ։ Հիմա ըստ այս բաժանարարների թվերը կարող են, քանի հատը կարող են տարբերակել, բաժանել թվերի դասել։ Երկու, ըստ ինչերի։ Ըստ բաժանարարների քանակների։ Նայեք, երեխաներ, եկեք դասավորենք այն բաժանարարները, այն թվերը, որոնք ունեն երկուսից ավելի բաժանարարներ, և այն թվերը, որոնք ունեն ընդամենը երկու բաժանարար։ Եթե նկատում եք, այստեղ բաժանարարը մեկն է և ինքը թիվն է։ Այդպես է, մեկն է և ինքը թիվն է, շատ լավ։ Հիմա եկեք, ահա, նայեք, և այստեղ հստակ երևում է, որ դրանք ընդամենը ունեն երկու բաժանարար։ Հիմա այդ թվերի խումբը առանձնացնենք։ Ձեր կարծիքով այս թվերի անվանումը ինչ կլինի։ Պարզ թիվ, որովհետև կապում են մեր դասի թեման է, պարզ և բաղադրյալ թվեր։ Հիմա եկեք, հիմա կտեսնենք, Մաքսիմ ջան, ասածը ճիշտ է, թե ոչ։ Հիմա առանձնացնում եմ այն թվերը, որոնք ունեն երկուսից ավելի բաժանարարներ։ Այդպես է, դա էլ կլինի բաղադրյալ թվեր։ Ինչու կլինի բաղադրյալ թվեր։ Ձեզ ուզում եմ խմբով չխոսեք, որովհետև ինչ։ Որովհետև նա ունի մեկից ավելի։ Երկուսից ավելի։ Այնտեղ տեսնում եմ մեկը չի, չէ՞։ Երկու, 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 երկու։ Շատ լավ, երեխաներ։ Հիմա այդ վերևի այստեղ ես ուզում եմ, լավ, այստեղ չեմ ասի, հիմա բաղադրյալ թվեր։ Հիմա եկեք եզրահանգում կատարենք, որ եկավ կանոնը, որ թվերն են կոչվում բաղադրյալ թվեր, հիմա կարող ենք նաև կարդալ։ Այն ընտրական թիվը, որն իրենից և մեկից բացի ունի նաև այլ բաժանարարներ, կոչվում է բաղադրյալ թիվ։ Համոզվեցիք դրանով։ Հիմա եկեք օրինակներ ասենք, տեսնենք համոզվեցիք։ Օրինակ, բաղադրյալ թիվ. 6, 15, 15, 24, 24, դու ասա, Արսինե։ 28, ես 16, մի հատ էլ շարքից 17, 18, Շատ լավ։ Հիմա երեխաներ, որ թվերը կոչվեցին բաղադրյալ թվեր, այն թվերը, որոնք ունեն երկուսից ավելի բաժանորդներ։ Շատ լավ։ Հիմա այդպիսի թվերի օրինակներ են։ Հիմա ինչ եք կարծում, այս բաժանարարների շարքը անվերջ կլինի, թե վերջանա։ Շատ լավ։ Հիմա տեսնենք պարզ թվերի մասին ինչ կարող ենք ասել։ Ով կարող է, Գանե ասա, ինչ է։ Պարզ թվերը դրանք այն թվերն են, ովքեր ունեն, Որոնք ունեն։ որոնք ունեն ընդամենը երկու բաժանարարներ։ Դա մեկն է և հենց ինքը։ Մեկն է և ինքը, շատ լավ երեխաներ։ Շատ լավ, բարի։ Օրինակ։ Ահա, շատ լավ։ Հիմա այս պարզ թվերի շարքում մենք իմացանք պարզ թվերը, որովհետև ունեն երկու բաժանարար, մեկն է և ինքը թիվը։ Հիմա այսպես նայում եք, սա անվերջ է, կարող եմ շարունակել։ Ինչ տարբերություն եք տեսնում այս թվերի մեջ։ Ինչ տարբերություն եք տեսնում այս շարքում։ Կա տարբերություն, ապա տեսնեմ ով է տեսնում։ Գտեք տարբերությունը։ 2, 3, 5, 7, Չէ, ասա։ Ասա, ինչ մտածում ես։ Երկուսի գումարվում է 3, հաջորդը Սա օրինաչափություն չի, այս թվերի մեջ դուք պետք է տարբերություն գտնեք։ Զարա, դու ասա, Ժաննա, դու ասա։ Տեսնենք ինչ է։ Բոլոր թվերը կենտ են, բացի երկուսից։ Կեցցես։ Բոլոր թվերը կենտ են և այսպես կենտ շարունակվում է, բացի երկուսից։ Ինչ կարող ենք ասել հիմա երկուսի մասին, երեխաներ։ Որ երկուսը պարզ թվերի Ոչ պարզ է, ոչ որտեղ երկուսը Հիմա այստեղ պարզ թվեր են գրված, երկուսն էլ ոչ, ոչ, Բաղադրյալ չէ, պարզ է։ Գարնե ջան, պարզ թվերի շարքում երկուսը ընդգրկված է։ Ժաննան ասաց, որ միայն երկուսը զույգ են, մյուս թվերը կենտ են, և շարքը անվերջ կենտ է։ Հիմա երկուսի մասին ես ինչ կարող եմ ասել, կապեք վերնագրի հետ։ 10 հիմա եկ ասա, Աշոտ ջան։ Քանի որ երկուսը բաժանվում է միայն մեկին և երկուսին։ Պարզ թվերն են, երկուսը պարզ թիվ է, երեխաներ, բայց ինչու միայն երկուսը ու մյուսները կենտ են։ Ինչ կարող ենք ասել։ Եզրափակել, ինչ կարող ենք ասել, որ պարզ թվերի շարքում երկուսը միակ զույգ թիվն է, իսկ մյուսները կենտ են և ամենափոքր թիվն է։ Շատ լավ, երեխաներ։ Հիմա մեկի մասին ինչ կարող ենք ասել, ափսոս, որ շուտ եկա։ Ես եզակի եմ ու յուրահատուկ, ունեմ միայն մեկ բաժանարար ինքս։ Այդ պատճառով էլ ոչ պարզ եմ, ոչ բաղադրյալ։ Մեկը, չէ, անեգրք չէ, իրական է։ Պարզ թվերի շարքը սկսվում է երկուսից։ Մեկը ոչ պարզ է, ոչ բաղադրյալ։ Իսկ երկուսի մասին ինչ սովորեցինք, որ երկուսը միակ պարզ զույգ թիվն է։ Ինչ սովորեցին երկուսի մասին, Որ պարզ թվերի միակ զույգ թիվն է։ Ուրեմն երեխաներ, մեկը ոչ պարզ է, ոչ բաղադրյալ, իսկ երկուսը պարզ թվերի շարքում միակ զույգ թիվն է։ Շատ լավ, հիմա դրանով կհամոզվենք։ Ահա, կռահեք, թե ինչու, դա արդեն կռահել էինք նախորդ սահիկում։ Բարի, հիմա անցանք առաջ։ Օգտվելով բնական թվերի բաժանելիության հատկանիշներից, հիմա դուք որոշելու եք տրված թվերի պարզ թե բաղադրյալ լինելը։ Հիմա տեսնենք ինչպես հասկացաք։ Բայց խնդրում եմ, խոսում ենք ձեռքով։ Առաջին թիվը 382-ը։ Որոշում ենք պարզ է թե բաղադրյալ և ինչու պարզ, ինչու բաղադրյալ։ Պահենք։ 382-ը բաղադրյալ թիվ է։ Ինչու՞։ Որովհետև նա զույգ թիվ է։ Կեցցես։ Հաջորդը 430-ը։ 430-ը բաղադրյալ թիվ է։ Ինչու՞։ Որովհետև նա զույգ թիվ է։ Ուրիշ։ Նոր հայտանիշներ ենք ասում, որովհետև նա վերջանում է ինչով։ Եթե վերջանում է 0-ով, առանց բաժանում կատարելու կարող եմ ասել, որ բաժանվում է ինչի՞։ Երկուսի, էլ ինչի՞, 10-ի, 5-ի։ Այդ իսկ պատճառով բաղադրյալ է։ Ապրես, հաջորդը, Արտուր։ 303։ 303։ 303-ը պարզ թիվ է, որովհետև վերջին Համաձայն եք, դասարան։ Քննարկում։ Ինչու պարզ թիվ չէ, Արտուր ջան։ Ինչու քո ասացի հետ մենք Չէ, համաձայն պարզ չենք։ է, պարզ է։ Չէ, պարզ չէ թիվը, դու սխալ ասացիր, բայց ինչու պարզ չէ։ Հայտանիշ եք սովորել, կիրառեք։ Կիրառեք, խոսեցիք։ Ոչ։ Խոսիր։ 300 15 չէ, որովհետև նա բաժանվում է 3-ի։ Այո, նա բաժանվում է 3-ի, իսկ 3-ի հատկանիշը ո՞րն է, որ նշել գումարը շատ լավ, և հաջորդ վերջինը, նախավերջինը, լավ, Մարիա։ Բաղադրյալ թիվ է, որովհետև վերջանում է 5-ով։ Ահա, ապրես, արդեն մեկից և իրենից բացի ևս արդեն ունի բաժանարար։ Իսկ վերջինը 99999 Մանե, 9999 պարզ թիվ է, որովհետև պարզ թիվ է, ուշադիր։ Ակնհայտ է երևում, հիմա համոզում ենք։ Ճիշտ էր առաջինը Վահեն ասաց, երկրորդը։ Ճիշտ է, հաջորդը, հաջորդը։ Շատ լավ երեխաներ։ Այսօր ինչ սովորեցինք մենք, ձեր պատմությունը, ինչ սովորեցինք, Ագնեսա։ Այսօր մենք սովորեցինք պարզ և բաղադրյալ թվեր։ Շատ լավ, այդ ո՞ր թվերն են կոչվում պարզ թվեր, ո՞ր թվերը կոչվեցին, Զարա։